Մարուկյան։ Շնորհակալ եմ, ես դիմում եմ քրկին քաղաքական մեծամասնությանը եւ հույս ունեմ, որ երեկվա որոշումը վերաիմաստավորել եք այս գիշերվա ընթացքում եւ չեք տապալի հանձնաժողովի ստեղծումը, որովհետեւ իրապես հանձնաժողովի ստեղծման տապալումը վատ նախադեպ է ստեղծելու խորհրդարանական Հայաստան ունենալու մեր բռնած ճանապարհին, եւ ես ձեզ երեք նաեւ տեղեկացել եմ, որ այն նաեւ լուրջ քաղաքական ընթաց կարող է արձանագրել մեր ժողովրդավարության իմաստով։ Հետեւաբար ակնկալում եմ, որ չեք տապալի քննիչ հանձնաժողովի ստեղծումը։ Շնորհակալ եմ։ Արման Կարգի վերաբերյալ Նաիրա Զոհրաբյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես միանում եմ իմ գործընկերոջ հայտնած տեսակետին եւ իսկապես թույլ տվեք, որ ստեղծվի հանձնաժողովը, վերջո դուք վատ վիճակի մեջ եք դնում նաեւ ձեր քաղաքապետին, ով վստահ եմ լավ իրավախորհրդատուներ ունի եւ ինձ ուղղորդել էր Կամազ Գեյթի հետ կապված բոլոր հարցերը ուղղել ազգային ժողովում ստեղծված, իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողով։ Կոչեմ անում քվյարկել կողմ եւ ի վերջո դուք ունենալու եք այդ հանձնաժողովում մեծ ամասնություն, կարող եք ձեր տեսակետը հնչեցնել եւ փարատել քաղաքական ուժերի հանրության մեջ եղած բոլոր այն օբյեկտիվ ողջախոհ կասկածները, որ կան Կամազ Գեյթ էպոպեայի հետ կապված։ Շնորհակալ եմ։ Արման Կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Հարգելի գործընկերներ, վատ նախադեպը այն է, երբ իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողովը, որը այո, իրավունքի ուժով կարող է ստեղծվել, իրականացնի գործառույթներ, որն իր լիազորությունների մեջ չի մտնում եւ պարունակում է հակասահմանադրական տարրեր։ Այսա վատ նախադեպ է։ Մենք ունենք իրավական կազուսային իրավիճակ, երբ մի կողմից իրավունքի ուժով կարող է ստեղծվել քննիչ հանձնաժողով, մյուս կողմից այն լիազորությունները, որոնք տրված են թիմին, հնարավորություն չին ձեռում դա ազգային ժողովին անել, որևէ կերպ մենք նման իրավունք չունենք եւ դա կարող է անել բացառապես Երևան քաղաքի ավականին։ Ուստի մեր առաջարկն է, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը այդ քննությունը անցկացնի եւ մենք ողջունում ենք իհարկե, որ այդ քննությունն անցկացվի հենց ավականու միջոցով, որն է լիազորված է անել դա։ Ի դեպ, ուզում եմ տեղեկացնել, որ 3-3-օյան Երևանի Իմքայլ խմբակցության ավականին հայտարարություն է տարածել, որտեղ նշել է այն դրույթները, որով մեր հավանական գործողությունները նման անելու համար իրավասություն, այսինքն սահմանել է, որ ինչով իրավասություն չունենք, եւ ի դեպ առաջարկել է պատրաստակամություն է հայտնել, նպաստել եւ անել ամեն ինչ, որպեսզի ցանկացած հարցի վերաբերյալ, այդ թվում այս հարցի վերաբերյալ, ստեղծվի քննիչ հանձնաժողով։ Ուստի մեր առաջարկն է, խնդրեմ աշխատեք ձեր ավականու հետ, որը լիազորված է անել հենց այդ գործառույթները։ Իսկ Իմքայլ խմբակցությունը չի մասնակցելու այս քվեարկության։ Շնորհակալություն։ Վարման Կարգի վերաբերյալ երկու բառը ես ասեմ։ Ես ուզում եմ, որ արձանագրենք, որ քաղաքական մեծամասնությունը որևէ մտադրություն չունի, որևէ գործողություն իրականացնել, որը կարող է թողել տպավորություն այս կամ այն հանրության հետաքրքրող հարցի շուրջ հետազոտությունները, ուսումնասիրությունները կոչելու, որ ճիշտ հակառակը կա քաղաքական կամ խոսելու, ուսումնասիրելու, հետազոտելու բոլոր այսպիսի երևույթները, գործարքները, գործունեության տեսակները բոլոր մարմինների, բայց դա պետք է արվի ինստիտուցիոնալ ձևով, եւ քաղաքական մեծամասնության համոզմունքն է, որ մենք չենք կարող գնալ մի քայլի, որը կասկածելի է սահմանադրականության առումով։ Սա է շարժառիթը քաղաքական մեծամասնության։ Վարման Կարգի վերաբերյալ Արման Աբովյան։ Բարև ձեզ, ճիշտն ասած մի քիչ այս տարակուսանքի մեջ եմ, փաստորեն ստացվում է, որ քաղաքապետը չի տիրապետում այդ իրավական նորմեկին, որովհետև Երևան ներկայացված նամակում հստակ նշված էր, որ այդ բոլոր հարցերը ստեղծվող ակնկալվող, ավելի ճիշտ, ստեղծված կներեք, հանձնաժողովի շրջանակներում հնարավոր է բարձրացնել եւ լուծել։ Ես ոչ մի ձեւ չեմ ակնարկում, բայց դրա այդ մեկտեղ շատ պարադոքսալ իրավիճակ է եւ հանձինս իմ համար եւ մեր խմբակցության համար անհասկանալի են այն հակա դրույթները, որոնք ներկայացվում են։ Յուրաքանչյուր դեպքում մենք քվեարկելու ենք կողմ։ Քվեարկություն։
կողմ 39:2 ձեռնպասերով որոշումը չի ընդունվել վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Ես, պարոն Միրզան, նախ ուզում եմ արձագանքել ձեզ, որ այն, որ ասում եք քաղաքական կամք կա բան, այն նոր հենց այս ձեր գործողությամբ, քաղաքական մեծամասնության գործողությամբ, դուք ցույց տվեցիք, որ դուք քաղաքական կամք չունեք Երևանի քաղաքապետարանում կոռուպցիոն ռիսկերի ուսումնասիրելու համար։ Հարցը խորհրդարանի հարթակում է այլևս եղել, և Երևանի ավականին ինչի որոշում խորհրդանի լիազորությունների սահմանադրական կամ հակասահմանադրական լինելը, Տիկին Մակունց, եթե դուք կարծում եք, որ Երևանի ավականին որոշելու է լիազորությունները, ես ուղղակի հիասթափված եմ, և ես ուզում եմ ասել, որ սա վատ նախադեպ է, նման նախադեպ չի եղել անգամ նախկին խորհրդարաններում, որ ընդդիմության սահմանադրական լիազորությունները նման ձևով, նման ճանապարհով տապալվեն, պարոն Միրզոյան։ Սա քաղաքական լուրջ հետևանքներ է ունենալու, և ես ասում եմ, որ այսօր հեղափոխությունից հետո առաջին անգամ սահմանադրական մակարդակում նման ետընթաց է արձանագրվում։ Եվ այս ետընթացով դուք ցույց եք տալիս Հայաստանի ժողովրդին, որ ստեղծված քնիչ հանձնաժողովում քաղաքական մեծամասն ունենալով վախենում եք ուսումնասիրեն կոռուպցիոն ռիսկերը։ Եվ Երևանի ավականին է որոշում, թե խորհրդարանի ինչ անի։ Սանից են կոմ էլ իշխ հայտարակություն պետք լինի, որ… Շատ լավ, հարգելի պարոն Մարուկյան, բարեբախտաբար Հայաստանի Հանրապետությունում աբսոլյուտ իշխանությամբ որևէ սահմանադրական մարմին օժտված չի, այդ թվում և խորհրդարանը, մեզնից յուրաքանչյուրը, և գործադիրը, և օրենսդիրը, և թիմը պետք է գործի բացառապես այն լիազորությունների շրջանակներում, որոնք նրան վերապահված են սահմանադրությամբ և օրենքներով։ Բարեբախտաբար կամ ցավոք սրտի մեր համոզմամբ ազգային ժողովը այդ լիազորությունը այս հարցում չունի, վարման կարգի վերաբերյալ Ռուբեն Ռուբինյան։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, ես ուղղակի կոչեմ անում ձեզ մի քիչ կորեկտ արտահայտվել, և եթե դուք կարոտում եք նախկին խորհրդարանին, կարող եք գնալ նախկին ձեր խորհրդարանի գործընկերների հետ սուրճ խմել, հաշտվեք այն մտքի հետ, որ նոր խորհրդարանում եք, ինչ վերաբերում է ձեր մտքերին խայտառակությունը, այս է, այն է, ամեն ինչ շատ պարզ է։ Պարոն Մարուկյան, պարոն Ռուբինյանը ուշադրին լսում է ձեզ։ Գնացեք, խոսեք Դավիթ Խաշակյանի հետ, բացի քնիչ հանձնաժողովը։ Լրացեք Դավիթյան, պարոն Ռուբինյան, լրացեք։ Պարոն Ռուբինյան, լրացեք։ Պարոն Մարուկյան, ձեր արածը հենց հիմա կորեկտ չէ։ Պարոն Մարուկյան, նախազգուշացումա ձեզ հայտարարվում։ Պարոն Ռուբինյան, կարող եք շարունակել։ Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց, հետո։ Նախ, պարոն Մարուկյանի ասացին ուզում եմ արձանագրել, որ ոչ թե ավականին, ազգային ժողովը կամ որևէ այլ մարմին է որոշում ցանկացած ինստիտուտի գործառույթները եւ լիազորությունները, այլ Հայաստանի Հանրապետությունում գործող օրենքները եւ սահմանադրությունը։ Ինչ վերաբերում է պատրաստակամությանը քնիչ հանձնաժողով ստեղծելու, ապա նորից են կրկնում, մենք միանշանակ կողմ ենք ցանկացած հարց քննարկելու, թե հանձնաժողովների մակարդակում, թե ազգային ժողովի կողմից, բոլոր պատգամավորների կողմից քննիչ հանձնաժողով ստեղծելու, բայց բացառապես այն դեպքերում, երբ մենք դրա համար լիազորված ենք, եւ այստեղ, չգիտեմ, շոուները հասկանալի է, ինչ միտում են հետապնդում, եւ պարոն Մարուկյանի շեշտադրումներն էլ շատ հասկանալի են, բայց պետք է հաշտվել այն մտքի հետ, որ այո, գերական Հայաստանի Հանրապետության օրենքներն են եւ սահմանադրությունը, եւ բոլորս, անխտիր բոլորս այդ օրենքների առջեւ հավասար ենք։ Շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, տեսեք, ոչ թե ստեղծված չի, քննիչ հանձնաժողով ստեղծվել է, եւ այդ ամբիոնից հայտարարվել է, որ ինքը ստեղծվել է քննիչ հանձնաժողով, այլ բան է, որ թվականակը պետք է հաստատվեր, այսինքն հիմա անհասկանալի է դառնում, եթե թվականակը այս պահին չենք հաստատել, բայց ստեղծված է հանձնաժողովը, դրանից ինչ է բխում, կարծում եմ, որ պետք է այս հարցը, ուրեմն, համակողմանի քննարկվի, որտեղ եթե ստեղծվել է, այս քվեարկությունը չի ասում, որ հիմա էլ ստեղծված չի, լուծարված է, այսինքն ինչ է ստացվում, հանձնաժողովը ստեղծված է, բայց թվականակը չկա, սա պետք է լրջագույն քննարկել։ Հիմա փոխանցեմ, սա շատ կարևոր հարց է Տիկնակ եւ պարոնակ, ես խնդրում եմ ուշադրություն դարձնել, պարոն Մելքումյան, դուք բացարձակապես ճիշտ եք իմ խորին համոզմամբ,
գրված է, որ ստեղծվում է իրավունքի ուժով, եթե անհրաժեշտ ստորագրություններ, ստորագրությունները կան եւ անհրաժեշտ կետերին անդրադարձել է, օրինակ մի խոսք, իսկ այդ ամենը ապահովվել է, ես էլ հայտարարել եմ, այո, դուք ճիշտ եք։ Այսպիսի պարագաներ, այսպիսի զարգացում դեպքերի, այսպիսի սցենար որևէ կերպ նախատեսված չի, պիտի ելնենք տրամաբանությունից, ողջախոհությունից ելնելով եւ ըստեյության իհարկե հնարություն ունենք կանոնակարգը փոխել եւ ինչքան հնարավոր է հստակեցնել այսպիսի սցենարները հետագայի համար։ Այս պայդրությամբ ողջախոհ իրավիճակի նկարագրությունը իմ կարծիքով հետեւյալն է։ Հարցը թիվը սահմանելու մասին, հարցը մնում է մեծ օրակարգում, օրակարգից դուրս չի գալիս կոնկրետ այս որոշումը, այս նախագիծը այս թիվը սահմանելու մասին չհաստատվեց։ Պիտի փորձենք հասկանալ սա իրավաբանական վերջնական հանգուցալուծումը, որը պիտի լինի։